Kosovo-ի հյուսիսային մասում Սուրբ Դմիտրիի տաճարի մոտից կարելի է տեսնել ողջ Միտրովիցա ավանը։ Մեջտեղով գետ է անցնում։ Կամուրջը, որը պետք է կապի ավանի երկու կողմերը, հակառակը բաժանում է դրանք։ Գետի ջուրը խորն է, նույնքան խորն են քաղաքը երկու ալբանական և սերբական մասերի պարակտող զգացմունքները։ Միտրովիցայի ալբանական կողմում ցնծություն է։ Այս տարվա փետրվարի 17-ին Կոսովոն անկախ հռչակվեց Սերբիայից և այժմ արդեն նոր դրոշն է ծածանվում։ Դա մեծ տոնակատարություն էր, ավելի երջանիկ ես երբեք ինձ չեմ զգացել։ Կամրջի մյուս կողմում, հյուսիսային Միտրովիցայում, սերբերը մինչ այժմ հոգով, սրտով, նաև ֆինանսապես կապված են Սերբիայի հետ։ Դա ընդհանրապես ոչինչ չասող թղթի կտոր է։ Կոսովոյի նոր սահմանադրությունը պաշտպանում է փոքրամասնությունների իրավունքները։ Կոսովոյի սերբերը կարող են երկքաղաքացիություն ստանալ և սերտ կապեր պահպանել Բելգրադի հետ, նույնիսկ քվեարկել սերբերի ընտրություններում, բայց մեր երրորդ զրուցակիցը այսպես է պնդում. Այս սահմանադրությունը պետք է հավասար լինի բոլոր ժողովուրդների համար, բայց դա միակողմանի սահմանադրություն է։ 1999 թվականից ի վեր ավելի քան 200 000 սերբեր են լքել իրենց տները։ Կոսովոյի բնակչության 90%-ը ալբանացիներ են, և աշխարի բոլոր խաղաղ համաձայնագրերը ի վիճակի չեն սերբերին և ալբանացիներին ստիպել կրկին համատեղ ապրել։ Մենք Սերբիայի կազմում ենք եղել, Սերբիայում ենք, և ես միշտ պետք է Սերբիայում լինեմ։ Այս նյութի պատրաստման նոժանդակող ալբանացիները չանցան կամրջի հյուսիսային կողմը, իրենց անվտանգության նկատառումների ձելնելով։ Ինձ ուղեկցելու համար մյուս կողմում սերբերն էին սպասում։ Դժբախտաբար երկու համայնքները գլխավոր կամուրջը դիտարկում են որպես թեժ կետ։ Սերժանտ Բեսիմ Հոթին Կոսովոյի ոստիկանության ծառայությունից է։ Of course, we have concerns for. Մենք մտահոգություններ ունենք մարդկանց անվտանգության և ապահովության հետ կապված բազմաթիվ միջադեպեր են եղել, հատկապես կապված հարավից հյուսիս քարեր նետելու հետ։ Հյուսիսային Միտրովիցայում ապրող ալբանացիների մեծամասնությունը այստեղ երեք հաշտարակների անկլավ կոչվող վայրում են։ Նրանք սեփական անցումն ունեն ոտքով գնալ գալու համար, որը պահպանում են միջազգային խաղաղապահները։ Երկու կողմերն էլ վերահսկվում են բարդ հապավումներով, անուններով անվտանգության ուժերի կողմից՝ UNMIG, KFOR, KPS, Կոսովոյի ոստիկանական ծառայություն։ Կամրջին հարող փողոցի ներքևում գտնվող սրճարանից, որը կարծես հեգնանքով «La Dolce Vita» է անվանվել, սերբերը հետևում են, թե ովքեր են անցնում կամրջի վրայով։ Դրա համար պատճառներ կան։ 2004-ի մարտին ալբանացիների ամբոխը ներխուժեց կամրջով։ Նրանք վառեցին տներ և եկեղեցիներ, 22 սերբեր և ալբանացիներ մահացան։ Երկու տարբեր կրոններ, երկու տարբեր լեզուներ, երկու աշխարհայացք։ Կոսովոյի ալբանացիները հիմնականում արևմտամետ են։ Շնորհակալ եմ Ամերիկային, Եվրամիության երկրներին մեզ ազատելու և անկախություն շնորհելու համար։ Սերբերը Կոսովոյում հարցին միանգամայն այլ կերպ են մոտենում։ Միջազգային հանրությունը, երբ խոսում է մարդու իրավունքների և ժողովրդավարության մասին, այստեղ չի կառուցել նույնիսկ մի գործարան։ Սանմեկամյա Գիզիմ Լատիֆին երիտասարդ տաղանդավոր երաժիշտ է, որը նվագում է Կոսովոյի ֆիլհարմոնիկ նվագախմբում։ 14-ամյա Նևենա Բոշովիչը անցյալ տարի երրորդ տեղն է գրավել Ռոտերդամում անցկացված Եվրատեսիլի մանկական երգի փառատոնում։ Գիզիմը ալբանացի է, Նևենան սերբ է, Միտրովիցայի հյուսիսային մասից։ Հարցը հետևյալն է, արդյոք այս երիտասարդ սերունդը ևս պատմության պատանդն է լինելու, թե ավելի լավ ապագա է ակնկալում։ Պատմությունը վկայում է, որ Կոսովոն միշտ մերն է եղել և կշարունակի ինչ-որ ձևով միշտ մերը մնալ, թեկուզ մեր սրտերում։ Ալբանացի ժողովուրդը հին ժողովուրդ է, այստեղ առաջիններից է եղել, դեռ մինչ Ռուսաստանից սերբերի գալը։
Մենք երբեք չենք համաձայնի, չնայած երեխաներ ենք եւ մեզ ասում են, որ չենք հասկանում քաղաքականություն, բայց գիտենք, որ դա այդպես չէ։ Բայց մենք ձեռք կմեկնենք սերբերին, չնայած միշտ պատերազմի զոհեր ենք եղել, բայց քանի որ պատմությունը այդպես է գրված, կարծում եմ, պետք է ներդաշնակություն լինի, բայց ոչ շատ շուտով։ Ոչ, հավանաբար, ոչ շատ շուտով։